Հազարին այունը սունի օգոսոսի 4-ին Ղարաբաղ կոմիտեի անդամ Լևոն Տեր-Պետրոսյանն ընտրվեց գերագույն խորհրդի նախագահ։ Մի քանի վերակավիարկությունների արդյունքում նա հաղթեց Կոմկուսի առաջին քարտուղար Վլադիմիր Մովսիսյանին։ Այս հաղթանակը հեղափոխական էր, քանի որ խորհրդային միությունը դեռ չէր փլուզվել։ Դաշնակցական Վահան Հովանեսյանն ընդամենը 6 ամիս առաջ է դուրս եկել բանտից և չի զարմանում, որ քաղաքականության մեջ կանայք շատ չեն։ «Դիմեք, ընդունենք», ասում է նա Բաղրամյան 26-ում հավաքված կանանց խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունների ղեկավարներին։ Վահան Հովանեսյանին անծանոթ են գենդերային խնդիրները։ Օրինակ, եթե ես կանանց բանտում նստած լինեի, ես այսինքն վատել տարբերակ չէր լինի։ Բողոքում եմ արդարության դեմ, այս պետությունից հարկարա փախչ եմ խուսապում եմ արդում, ապրելու տեղ չի սա։ 1998-ի այսօրը միանգամից մի քանի ընտանիք տարբեր խնդիրներով հավաքվել են Ռոբերտ Քոչարյանի նստավայրի մոտ և պահանջում են արդարություն։ Բոլորի պահանջներն էլ ուղղված են դատախազությանը։ Մեկը պահանջում է դատական վճռի կատարում, մյուսը բնակարանի վերադարձ, երրորդը ավաններն է պահանջում, մյուսներն ուզում են, որ աշխատանքից ազատվի Արմավիրի հացի գործարանի տնօրենը։ Նույն օրը ազգային ժողովի մոտ Արմենիա հյուրանոցային համալիրի արմիության կոմիտեն պահանջում է Հայաստան վերադարձնել ու դատել Կանադա ճողոպրած առևտրի և արդյունաբերության նախկին նախարար Գառնիկ Նանագուլյանին։ Հյուրանոցի աշխատակիցները կրճատվել են հյուրանոցի սեփականաշնորհման պատճառով։ Նույն օրը ազգային ժողովի մոտ Արմենիա հյուրանոցային համալիրի արմիության կոմիտեն պահանջում է Հայաստան վերադարձնել ու դատել Կանադա ճողոպրած առևտրի և արդյունաբերության նախկին նախարար Գառնիկ Նանագուլյանին։ Հյուրանոցի աշխատակիցները կրճատվել են հյուրանոցի սեփականաշնորհման պատճառով։ Հայաստանի ազգային փոքրամասնությունների միության նախագահ Չատոյովի նշանակումը արտգործնախարարի օգնականի պաշտոնում այդ նույն փոքրամասնությունների անդամների սրտով չէ, նրանց մի մասը որոշել է դուրս գալ միությունից։ Господин Чатоев пытается представлять интересы всех наций, ассирийцев, русских, что, естественно, невозможно. Երբ շրջանն էի տպագրում, վառեցին շրջանը. Երբ օրերն էի տպագրում, փակեցին օրերը առաջին իսկ համարից հետո երկրորդ ընթատակում, իստեսա։ Երբ Երևանյան օրերը խայտառակ ծեծի ենթարկեցին։ Պահպանողական կուսակցության ղեկավար Միքայել Հարապետյանը չի նահանջում։ 2000 թվականի այս օրերին նա մտադիր է տպագրել իր հերթական օրաթերթը Երևանյան լուրեր անվանումով։ Նախագահի վերջին ընտրությունից ընդամենը 1.5 տարի հետո Միքայել Հարապետյանը պատրաստվում է նախագահի արտահերթ ընտրություններին և թերթը դրան կօգնի։ Ամեն ինչ անել, որպեսզի Ռոբերտ Քոչարյանի օրինաչափ հեռացումը հնարավորինս անցնցում լինի։ 2000 թվականի այս օրերին մասնագետները Հայաստանի բնակելի ֆոնդի սեյսմակայունությունը գնահատում են անմխիթար, մինչդեռ մեր երկրի հնարավոր երկրաշարժերի միջին ուժգնությունը 9 բալ է։ Բնակելի շենքերը հիմնականում կառուցվել են խորհրդային միության օրոք և դրանք 7-8 բալին հազիվ դիմանան։ Խնդրով զբաղվող միակ գիտահետազոտական ինստիտուտին սպառնում է սեփականաշնորհումը, կառավարությունը այլևս չի ուզում պահել այն։ Տնօրենը կասկածել չունի, որ կառավարությունը իրավունք չունի ազատվելու այս ինստիտուտից։ Կառավարությունը պետք է գտնի այդ գումարները, սա միանշանակ է։ Ես բազմիցս ասել եմ, որ այս ինստիտուտին, որ կառավարությունը փող չի տալիս, նա պարտավոր է այս ինստիտուտը պահել, որովհետև կառավարությունը ունի պետական լուծման խնդիրներ, որոնք բանակի խնդիրներից ոչ մի բանով չեն զիջում։ Սա պետական անվտանգության խնդիր է։ Վարդաշենի հատուկ կրթահամալիրում, որտեղ սովորում են դժվար դաստիարակվող երեխաները, կրթական բարեփոխումների շրջանակներում մտադիր են ազատվել պատուհանների վանդակաճաղերից, երեխաներն այլևս անկառավարելի չեն։ Այժմ փորձում ենք չասել դժվար դաստիարակվող, դժվար ընտանիք, պարզապես երեխաները, որոնք կարիք ունեն օգնության աջակցության։ 2000 թվականի օգոստոսի շոկերին Կոմկուսում կյանքը թեժ է, հերթական առաջնորդներն են լքում Կոմկուսը, իշխանամետ լինելու մեղադրանքով շարքերից հեռացվում է ազգային ժողովի պատգամավոր Յուրա Մանուկյանը, հերթը գերագույն խորհրդի նախագահության նախկին նախագահ ազգային ժողովի Կոմկուսի խմբակցության ղեկավար Հրանտ Ոսկանյանինն է, վերջինիս ողջույններ է ուղարկում Գենադի Զյուգանովը։ Հարկավոր է մնալ կուսակցության մեջ և թույլ չտալ, որ մի քանի անփորձ և գուցե փորձված, բայց ինչ-որ հանձնարություն կատարող մարդիկ վնասեն մեր կուսակցությանը, պառակտեն այն, իսկ գործը դրան է գնում։ 2009-ի օգոստոսի 4-ին Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն այցելում է բանտից ազատված ժամանակ թերթի խմբագիր Արման Բաբաջանյանին։ Առաջին նախագահը հետաքրքրվում է Արման Բաբաջանյանի առողջությամբ և նրա առաջիկա ծրագրերով, մաղթում արագ ապաքինում և հաջողություն իր ապագա գործունեության մեջ։
2011-ի օգոստոսի 4-ին իշխանական կոալիցիայի եւ հայ ազգային կոնգրեսի միջև տեղի ունենում երրորդ հանդիպումը։ Օրակարգում նախագահի եւ խորհրդարանի արտահերթ ընտրությունների հարցն է։ Հայ ազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը իշխանական կոալիցիային զգուշացնում է, որ վերջինիս հետ ՀԱԿ-ի երկխոսության ողջամիտ ժամկետը սեպտեմբերին կսպառվի։ Դրանից հետո իրեն կպահանջեն Սերժ Սարգսյանի հրաժարականը։